բոլոր այս ղազագրի վրա հիմնված քաղաքական գործունեություն ծավալող անձած եւ ուզերից այս հենց վզներից բռնելու է եւ այս դահլիճից ընդհանրապես դուրսա շպրտելու։ Ես դրանում այդքան չեմ կասկածում։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտարարել է երկու հայ սպայի միջազգային հետախուզում։ Օգոստոսի 23-ին մոլորված եւ Ադրբեջանի տարածքում հայտնված հայ սպա Գուրգեն Ալավերդյանին խոշտանգելու եւ սուտ ցուսմունք կորզելու արդյունքում Ադրբեջանը փորձում է հայկական կողմին ներկայացնել որպես ահաբեկչական գործողություններ իրականացնող։ Այն հոդվածներով, որոնցով հայտարարվել է հետախուզում, ահաբեկչության մեղադրանքներ են։ Ադրբեջանը գնում է իր ավակ եղբոր Թուրքիայի ճանապարհով, փորձում է ահաբեկչության մեջ մեղադրել հակառակորդներին եւ ստանալ արտաքին ուժերի կանաչ լույսը։ Այս սպաների նկատմամբ հետախուզում հայտարարելը ֆանտաստիկայի ժանրից է եւ Ադրբեջանի հերթական ապակառուցողական քայլ է։ Այս տեղեկությունը տրամադրել է ռազմագետ թուրքագետ Կարեն Հովանեսյանը։ Հաջորդը լրագրող Վահագն Ղուկասյանը գրեց. Սերգեյ Բագրատյանի ԲԿ-ից դուրս գալն ինքնուրույն քայլ էր, թե միջնորդավորված, ինքը կիմանա, բայց իր դեպքում ինքնուրույնության հավանականությունը շատ մեծ է։ Իսկ Ջուլֆալակյանի դեպքում այդ ինքնուրույնության հավանականության տոկոսը կարծում եմ անհամեմատ քիչ է։ Նամանավանդ երբ նկատի է սառնում Ջուլֆալակյանի սպորտային բնագավառի մարդ լինելը։ Բնագավառ, որտեղ տարիներ շարունակ մեծ ազդեցություն է ունեցել Սերգեյ Բագրատյանի արդեն նախկին շեֆը, եւ ումից տարիներ շարունակ ակնկալիքներ ու նաեւ կախվածություն են ունեցել սպորտսմենները։ Իսկ հաշվի առնելով, որ սպորտսմեններին իրենից մշտապես ֆինանսական կախվածության մեջ պահող օլիգարխը ճակերտավոր ղազագրեր ստորագրել տալու խասյաթ ունի, ինչը բնականաբար տարբեր տեղերում տարբեր ձևերով կարող է կիրառված լինել, ապա չեմ բացառում, որ իմ քայլից Ջուլֆալակյանի դուրս գալու որոշումը Բարգավաճ Հայաստանում Սերգեյ Բագրատյանին կորցնելու պատասխանը լինի։ Հետգրություն։ Հասկանալի է, որ ես ընդամենը ենթադրություն եմ անում, ենթադրություն, որը հիմնված է բոլորիս ամիսներով ու տարիներով հայտնի փաստերի վրա։ Ենթադրությունը ենթադրություն, բայց բոլոր դեպքերում, եթե ԲՀԿ-ի կորցրած падգամավորի որպես այդպիսին փորձն ու գիտելիքները համեմատենք իմ քայլի կորցրած падգամավորի իմացությունների հետ, ապա հաստատ կարող ենք ասել, որ ճակերտավոր պատասխանը համեմատելի չէր, շատ թույլիկ էր։ Այսպիսի ուշագրավ գրառում։ Հաջորդը ներկայացնեմ Ռոբերտ Քոչարյանի խոսքից մի հատված, որը մեծ աղմուկ է բարձրացրել համացանցում։ Առաջին օրերից էլ նպատակ չեմ ունեցել հավերժ մնալու պաշտոնին։ Ասել եմ, ժամկետը լրանա, թողելու եմ գնամ։ Ով ինչ ուզում ա մտածի։ Կարևորը դու ինքդ համոզված լինես, որ քեզանից ինչ կախված ա եղել, առավելագույնն արել ես։ Այս մասին հայտարարել է Ռոբերտ Քոչարյանը։ Այդ ձևի եմ մտածել, հետո ինձ կսիրեն, չեն սիրի, կընդունեն, չեն ընդունի։ Աստված իրենց հետ, չես կարող բոլորի համար լավը լինես։ Կարևորն այն է, որ փաստացի վիճակը երկրում փոխել ես։ Երբեք PR-ով չեմ զբաղվել։ Միշտ ափսոսել եմ ժամանակը, որը պետք է ծախսեմ արածս լուսաբանելու համար։ Իսկ ամենաաղմկահարույցը եւ ամենակարևորը մենք կներկայացնենք հաջորդ թիվ։ Սիրելի հայրենակիցներ, մեր համար շատ կարևոր է ձեր լայքը։ Խնդրում ենք մի մոռացեք հավանել այս տեսանյութը։ Շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, ՀՅԴ-ԲՀԿ հայրենիք եռյակը համագործակցում է իրենց ասելով օրակարգում այս իշխանությունների հրաժարականի հարցն է։ ԲՀԿ-ն նաև կրթական թեմայով հանրահավաք է նախաձեռնել։ Ինչ դիտարկումներ ունեք այս ուժերի գործունեության շուրջ։ Պետրոսյան, չգիտեմ իրենց ակնկալիքները որոնք են, բայց միանշանակ է, որ ոչինչ էլ չի ստացվելու։ Ես միշտ նշել եմ, որ այն ուժերը, որոնց օրակարգում ընդդեմ գաղափարախոսությունն է, հաջողություն չեն կարող գրանցել։ Իրենք ծրագրերով էլ հանդես չեն գալիս։ Դաշնակցությունը երեկվա իշխանության մաս կազմած ԿԳԲ-իչնիկը այսօր քաղաքականության մեջ է, բայց ես շատ կուզենայի, որ ԲՀԿ-ն նրանց մեջ չլիներ։ Ամեն դեպքում հեռանկար չեմ տեսնում։ Իհարկե այնպես չէ, որ իշխանությունը 100%-ով ամեն ինչ լավ է անում։ Բնականաբար կան բաց թողումներ, ու կարևոր է, որ այդ մասին բարձրաձայնի ընդդիմությունը, բայց դա այն ֆորմատը չէ, որ կարող է բաց թողում բարձրաձայնել։ Իրենք անում են զուտ անելու համար, ոչ ավելին։ Լրագրող, կարծում եք այսօր կա այնպիսի մի կրիտիկական զանգված, որ դեմ է իշխանություններին ու փողոց դուրս կգա։ Պետրոսյան, կրիտիկական մասսա հաստատ չկա։ Մեր ժողովուրդը 20 տարի դիմացել է այն ամենին, ինչ իր գլխին բերել են նախկին իշխանությունները, ու լավ գիտի, որ 2 տարում այդ ամենը շտկել հնարավոր
չէր։ Իհարկե նրանք, ովքեր անմիջապես իրենց կաշվի վրա են ուզում փոփոխություններ տեսնել, դա չտեսնելով մի փոքր հիասթափվում են, բայց ինչ վերաբերում է հարցին, որ նախկինները կարող են հետ գալ, ժողովուրդը հիշելու է, ում են ուզում հետ բերել ու թույլ չի տալու։ Կարող է իշխանություններից շատ ավելին էինք սպասում, բայց մի շարք փոփոխություններ կատարվել են։ Տարբեր բնագավառներում բաց թողումներ, չարաշահումներ էին, կան անելիքներ։ Առաջնային հարցերը լուծվում են, ամենագլխավոր բանը մասսայական կազմակերպված պետական թալանը վերացել է, ու ժողովուրդը դա իր մաշկի վրա զգում է։ Բանակն այսօր արդիականացված զենքեր ունի, զինվորին կերակրելու ձևը փոխվել է, ճանապարհները սարքվում են, ամենակարևորը վաղվա օրվա նկատմամբ հավատը վերականգնվել է։ Այնպես չէ, որ մենք նախկին իշխանությունների դեմ պայքարում էինք, որ մի կիլոգրամ երշիկ ավելի ուտեինք։ Խնդիրը ստամոքսը չէ։ Խնդիրը մեր երեխաների վաղվա օրվա հանդեպ հույս ունենալն է։ Իհարկե կան իշխանության մեջ մարդիկ, որոնք պետք է փոխվեն, բայց չմոռանանք, որ հիմնականում երիտասարդ կադրեր են, որոնք պետք է սովորեն։ Հաճախ կայքերը նկատում են որոշների հույսն էլի օտարներն են, Պուտինները, բայց ավելի լավ է երիտասարդներ, քան օտարներ։ Նրանք, ովքեր մի քանի գրոշով կարող են նախկինների արածը մոռանալ, նրանց ծափահարել հոգու խորքում գիտեն, որ նրանց վերադարձը կործանարար է մեր երկրի համար։ Լրագրող, կարծում եք որոշակի վտանգ կա միայն այդ 3 ուժերից, թե նաև նախկին նախագահներից։ Պետրոսյան, ոչ մեկից էլ վտանգ լինել չի կարող, որովհետև ոչ մեկը ոչինչ անել չի կարող։ Ժողովուրդն արդեն մեկ անգամ իշխանություն է փոխել։ Նրա ձեռքից չես կարող իշխանություն խլել։ Ժողովուրդը Նիկոլին էլ, Ռազմիկին էլ կարող է փոխել, բայց նախկինների ճանապարհն այնպես է փակել, որ անվերադարձ գնացել են։ Նույնիսկ Նիկոլն էլ ասի նախկիններին հետ բերեք, ժողովուրդը դա թույլ չի տալու։ Մարտի 1-ի գործով ընթացող դատավարությանը տուժողների փաստաբանների չմասնակցելու նախաձեռնությունն ավելի քան տրամաբանական է։ Տուժողները եւ նրանց փաստաբանները բախվելով գործող դատական համակարգին վերջնականապես հանգել են այն եզրակացությանը, որ դատարանը արդարադատությանը չի ծառայում կամ չի կարողանում արդարադատությանը ծառայել։ Այստեղ արդեն խոսքը առանձին վերցված դատավորի մասին չէ, խոսքը համակարգի մասին է։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, անդրադառնալով մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդների եւ նրանց ներկայացուցիչների որոշմանը չմասնակցել գործով դատավարությանը, որը նրանք ֆարս անվանեցին։ Իրավապաշտպանը համաձայն է իրավահաջորդների հետ, որ այս հարցում իշխանությունն անելիք ուներ, եւ այդ անելիքը բնավ դատարանների վրա ճնշումը չէ, կամ այլ դրսևորումը չէ։ Իրականում իշխանությունը ոչ թե մարտի 1-ի դատավարության ընթացքի պատասխանատուն, այլ անցած 2 տարվա ընթացքում դատական համակարգի փոփոխության պատասխանատուն է։ Իշխանությունների թողտվությամբ է, որ մենք շարունակում ենք ունենալ հին դատավորներով լցված հին ու արատավոր, վստահություն չներշնչող դատական համակարգը։ Այս համակարգն առողջացնելուն ու փոխելուն միտված բոլոր խոստումները, որ տրվել էին, չեն կատարվել, եւ դեռ հարց է, թե երբ են կյանքի կոչվելու։ Դատելով իշխանության ներկայացուցիչների հայտարարություններից հեռավոր ապագայում, նման վիճակը մեզ բավարարել իհարկե չի կարող, ասաց Հարությունյանը։ Իշխանությունը սակայն իր մեղքի բաժինը չի տեսնում։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը օրինակ ճիշտ չի համարում կոնկրետ գործի քննության հետ կապել դատաիրավական ոլորտում տեղի ունեցող բարեփոխումների գործընթացը։ Ես ինքս առանձին դեպքերում տեսնում եմ դատական նիստերը հետաձգելու երևույթ, տեսնում եմ արդարադատությունից խուսափելու երևույթներ, ինչ որ դատավոր այս գործը չի ուզում քննի կամ ինչ որ դատավոր ինքնաբացարկ է հայտնում, երբ որ ինքնաբացարկի հիմքեր չկան։ Բնականաբար այս բոլոր խնդիրները կուտակված են տարիներ շարունակ, ասել է Բադասյանը նշելով, որ կոնկրետ գործերի հետ կապված ինքն անելիք չունի։ Իշխանական падգամավոր Վահագն Հովակիմյանն էլ մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների եւ նրանց ներկայացուցիչների քայլը համարում է պարտականություններից հրաժարում։ ՀԱԿ իրավական հարցերով պատասխանատու Արմեն Խաչատրյանը առաջին լրատվականի հետ զրույցում անդրադառնալով իշխանության արձագանքին կապված իրավահաջորդների որոշման հետ նկատեց, որ որևէ մեկը չի կարող եւ իրավունք չունի կասկածելու տուժողի իրավահաջորդների գործողությունների ազնվությանը կամ պարտականությունները թերի կատարելու մեջ։ Խաչատրյանի խոսքերով նրանք այն փաստաբաններն են, որ սկսած 2008-ից անխոնջ առանց մեկ լումա վարձատրության այս գործով պաշտպանություն են իրականացնում։ Մենք խոսում ենք մարդկանց մասին, որոնք 12 տարի շարունակ առանց որևէ կոպեկի, առանց վախի կռիվ են տվել ռոբասերժական ռեժիմի դեմ։ Ռոբասերժական դատական
համակարգի դեմ։ Այդ մարդիկ իրենց անվտանգությունը վտանգելով գնացել են առաջ եւ որևէ անգամ չեն արժանացել տուժողների իրավահաջորդների դժգոհությանը։ Պաշտպաններին պարտականություններից հրաժարվելու թերանալու մեջ մեղադրողները վատ են ճանաչում նրանց։ Այն օրերը, որ Սեդա Սաֆարյանն է տեսել մարտի 1-ից հետո, ոչ մի փաստաբան դրա միջով չի անցել։ Այդքանից հետո չեմ էլ ուզում արձագանքել իշխանական, հակաիշխանական ոչ մի նման քննադատության։ Դրանք բացարձակ անհիմն են, ասաց Խաչատրյանը։ Մեր զրուցակիցը չցանկացավ անդրադառնալ տուժողների իրավահաջորդների որոշմանը։ Խաչատրյանի խոսքերով դա ամենաանցանկալի հանգրվանն էր, որ կարող էր լինել, բայց պետք է արձանագրել, որ 2008 թվականի մարտի 1-ից մինչև 2020 թվականի սեպտեմբերի 7-ը երբևէ չհուսահատված փաստաբանները կատարել են հուսահատ քայլ ու լքել են նիստերի դահլիճը։ Թող նստեն ու նայեն 7-ի գործով դատավարությունների տեսագրությունը։ Ոչ մի հուսահատություն, ոչ մի պայքարից նահանջելու դրվագ սերժական դատարանների դեմ պայքարում չի եղել։ Ու հիմա չափազանց ցավալի է, որ հեղափոխությունից հետո է, երբ հույս էր արթնացել, որ հնարավոր է մարտի 1-ի գործով ինչ-որ հանգրվանի հասնել, արդարությունը վերականգնել, վրա է հասնում հուսահատությունը եւ որոշում է կայացվում լքել նիստերի դահլիճը։ Ընդ որում այն նիստերի դահլիճը, որտեղ Ռոբերտ Քոչարյանը ամբաստանյալի կարգավիճակ ունի, իշխանությունը պետք է սրանից հետևություն անի, ինչ որ բան արդեն այնպես չի գնում, ինչպես պետք է գնար, եզրափակեց Խաչատրյանը։ Ռուսները ասում են, մեր ազգային շահն ավելի բարձր է միջազգային պարտավորություններից, հայկական գինու եւ կոնյակի մշուշոտ ապագան։ Ռուսական խանութները սկսել են հրաժարվել այլ երկրներից ներկրված ալկոհոլի մատակարարներից, նոր արտադրանքի մի մասն ընդունել 2020 թվականի հունիսի 26-ին ուժի մեջ մտած ՌԴ-ում խաղողագործության եւ գինեգործության մասին նոր օրենքի պատճառով։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ խնդիրը նոր օրենքի դրույթներից մեկն է, համաձայն որի արտադրանքի պիտակի վրա պետք է նշել խաղողի ծագման վայրն ու բերքի տարին։ Սակայն շուկայի մասնակիցների խոսքերով կոնյակի եւ բազմաթիվ գինիների արտադրության տեխնոլոգիան ոչ միշտ է թույլ տալիս կատարել այս պահանջը։ Հրապարակման համաձայն ռուսական նոր օրենքի ոչ միանշանակ մեկնաբանության հետ կապված հարցն օգոստոսի վերջին բարձրացվել է Եվրասիական միության անդամ պետությունների պետական մարմինների ղեկավարների խորհրդակցության ժամանակ։ ՀՀ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հայտնել է հայկական ալկոհոլային արտադրանքի խնդիրների մասին։ Նոր օրենքի դրույթների մի մասը խոչընդոտ է դարձել հայկական արտադրանքը ռուսական շուկա արտահանելու համար։ Ըստ Մհեր Գրիգորյանի արտադրանքի մատակարարումների մերժման բախվել են գինի եւ կոնյակ արտադրող մի շարք ընկերություններ, այդ թվում Արարատ կոնյակն արտադրող Երևանի կոնյակի գործարանը։ Գինու ազգային կենտրոնի նախագահ եւ Մարան ընկերության հիմնադիր Ավագ Հարությունյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց. այս մասին իրենք բարձրաձայնել են ամիսներ առաջ, երբ Ռուսաստանի Դաշնությունում օրենսդրության փոփոխություններ էին կատարվում, սակայն մասնագետներին ոչ ոք ականջալուր չի եղել։ Հարությունյանի խոսքերով արդեն մի քանի ամիս է գինի ու կոնյակ արտահանողները կանգնած են այս խնդրի առաջ։ Մենք մինչև վերջին պահը մտածում էինք, որ ռուսները կհրաժարվեին այդ գաղափարից, կլսեին ԵԱՏՄ իրենց գործընկերներին, բայց այդպես չեղավ։ Կոնյակի մասով էլ են խնդիրներ առաջացել, միայն գինին չէ։ Խնդիրների մի մասը բացատրվում է իրենց շովինիզմով ու նացիոնալիզմով, մի մասը ԵԱՏՄ ոչ լիարժեք մեխանիզմներով եւ մեր ազգային օրենսդրության անկատար լինելով։ Այս 3 խումբ խնդիրներն են, որոնք բերեցին այս իրականությանը, ասաց Ավագ Հարությունյանը։ Նրա խոսքերով այստեղ խնդիրը ոչ այնքան ֆինանսական կորուստներն են, որքան սկզբունքայնությունն ու ազգայինը պահպանելը։ Խնդրին երկու լուծում կա։ Կամ ռուսական կողմը փորձում է հարթեցնել իր անհամաձայնությունները ԵԱՏՄ հիմնադիր փաստաթղթերի հետ, վերացնել տարաձայնությունները, որին հայտնի չէ ռուսական կողմը կգնա թե ոչ, կամ մենք կորցնում ենք ազգային շատ բաներ ու սկսում ենք մակնշել այնպես, ինչպես իրենք են ուզում ու փոխել մեր նորմատիվ դաշտը։ Այնպես չէ, որ մենք երկարաժամկետ լուրջ վնասներ կկրենք։ Այստեղ խոսքը սկզբունքայնության մասին է, արժե համակարգի մասին է, թե մենք ինչքանով կփորձենք այն պահպանել։ Գումարային առումով կորուստներ շատ չենք ունենա։ 2-3 շաբաթվա աշխատանք կպահանջվի, որպեսզի մենք ադապտացվենք ռուսական իրականությանը, բայց մենք ԵԱՏՄ անդամ ենք ու մեզ համար գոյություն ունի ԵԱՏՄ իրականություն։ Սա եւս մեկ անգամ ցույց տվեց, որ ԵԱՏՄ-ում գոյություն ունի միայն Ռուսաստանը եւ վերջ։ Սա Ռուսաստանի կողմից ոչ թե թքած ունեմ ձեզ վրա է, այլ իմ ազգային շահն ավելի բարձր է, քան միջազգային պարտավորությունները։ Մենք մտածեցինք, որ ԵԱՏՄ կա, պայմանագրեր կան,
ռուսները չեն անցնի դա, բայց պարզվեց, որ անցան։ Հիմա այսպիսի իրավիճակ է։ Մակնշման հետ կապված մեր օրենսդրությունը թերի է։ Մենք 2008 թվականից ասում ենք, որ այս խնդրի առաջ կկանգնենք։ Պետք է լուծել այդ հարցը։ 12 տարի է այդ հարցը չի լուծվում։ Մենք խմիչքի աշխարհագրական նշումների հետ կապված չունենք օրենսդրություն։ Ռուսաստանի նոր օրենսդրությունն ասում է, որ աշխարհագրական նշումը դա ռուսական տարածքի նշումն է։ Մենք ռուսական տարածքում գինի չենք արտադրում։ Այստեղ ստացվում է, որ մենք մեր սեփական տարածքը չունենք, իսկ ռուսական տարածքում էլ չկանք։ Մրգային գինիները չեն կոչվելու գինիներ, դա եւս խնդիր է։ Այսպիսի շատ ու շատ խնդիրներ կան, ներկայացրեց Ավագ Հարությունյանը։ Մեր զրուցակիցը ցավով նշեց, որ ոչինչ չենք կարող անել, նախորդ կառավարությունների ժամանակ բաց ենք թողել գնացքը։ Տեսեք, ԵԱՏՄ համապատասխան տեխնիկական կանոնակարգերը ուժի մեջ են մտնում հունվարի 9-ից։ Հունվարի 9-ին պետք է ռուսները մեր հարցին պատասխանեն։ ԵԱՏՄ-ն է իրենց համար առաջնային, թե իրենց սահմանադրությունը։ Բնականաբար իրենք ասելու են սահմանադրությունը։ Այդ ժամանակ մենք ԵԱՏՄ մակարդակով պետք է հասկանանք, թե ինչ ենք անելու։ Հիմա ժամանակ չկա, նոր տարի է շուտով։ Գոնե այդ գնումների շնորհիվ կարողանանք կորոնավիրուսի պատճառով առաջացած արտահանման մինուսը կրճատել։ Խնդիրն այն է, որ Բելարուսը մեր կողքին էր, հիմա ոչ։ Դա կապված է ռուսական իշխանությունների հետ ներքին քաղաքական առևտրով։ Հիմա մեր կառավարությունը պետք է փորձի շատ արագ միջանկյալ լուծում գտնի։ Պետք է արագ էքսպրես մեթոդներով փորձենք հարցին լուծում տալ, բայց ինչքան հասկանում եմ, այդ ուղղությամբ շարժ չկա։ Մենք պետք է մինչև ամսի 9 մեր ազգային օրենսդրությունում հստակեցումներ անենք, բացերը լրացնենք, բացեր, որոնք 2008 թվականից կան։ Եթե ինտենսիվ աշխատենք կլինի, բայց թե ինչքանով է կառավարությունը պատրաստ այդ աշխատանքին, ես չեմ կարող ասել։ Հետո մենք լսեցինք, որ ռուսները ամսի 9, այսինքն ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերի ընդունումը ուզում են հետաձգել 2 տարով։ Դա շատ վատ կլինի մեզ համար։ ՀԱԿ ակտիվիստ Վարդան Հարությունյանը գրեց. Սերգեյ Դանիելյանի մերկությունից է խոսում մի մարդ, ով հանուն ազգային ժողովի падգամավորի մանդատի ղազագիր է ստորագրել ամենայն հայոց բռնաբարի առաջ եւ ծնկի եկել։ Նույն ազգային ժողովի падգամավորը, որը ցույց է տալիս, որ իբր ապրում է ճակերտավոր լավ տղու կյանքով, մոռանում է, որ հենց լավ տղերքն ինչպես են վերաբերվում բռնաբարողներին, ինչպիսի կտանքների են ենթարկում եւ ինչ պիտակավորում են տալիս բռնաբարողներին։ Իսկ սույն падգամավորիկը ծառայում է համայն հայոց բռնաբարին եւ այդպիսով սև գիծ քաշում իր ապրած ճակերտավոր լավ տղու կյանքի վրա։ Մեր իմաստուն ժողովուրդն իմաստուն մտքեր ունի, ասա ով է ընկերդ, ասեմ ով ես դու։